Ֆասելն է խաղարկելու անկյունայինը Արցից փոխանցում Տուգանային հրապարակ վտանգավոր է և գնդակը հայտնում է դարպասում այսպիսի վատ մեկնարկ կանանց Հայաստանի հավաքականի համար քիչ առաջ ասացի, որ բավական բարձրահասակ են Լիխտենշտայնի հավաքականի խաղացողները եւ խնդրեմ երկրորդ հարկում աղթելով մեր ֆուտբոլիստներին Սոֆիա Յուրլիմանը թիմի ավակը բացեց հանդիպման հաշիվը Ֆասելի փոխանցումն է Մեկնարկային կազմում հիմա հետևենք այս գրոյին Աննա Դալակյան կրկին ներվից արված և գոլ 1-1 կանանց Հայաստանի հավաքականը վերականգնում է հաշվի հավասարությունը շատ էին հեռվից հարվածում մեր հավաքականի խաղացողները և ի վերջո հասան հաջողության ամուր հարված էր Աննա Դալակյանի կողմից ցատկեց Բիշոֆ Բերգերը, բայց իր թիմին փրկել չկարողացավ, Նարինե Դավթյանից ստացավ գնդակը, կասեցրեց ու հեռվից հիանալի հարվածով գնդակը ուղարկեց Բիշոֆ Բերգերի պաշտպանած դարպասը 1-1 վեցինք և դա իրոք վերջին շրջանում շատ լուրջ խնդիր է և 2-1 Լիխտենշտայնի հավաքականը խփում է երկրորդ գոլը ևս մեկ ստանդարտ, ևս մեկ բացթողած գոլ ու կրկին գլխի հարվածի միջոցով Մրցակից թիմը առաջ անցավ հաշվի մեջ, այս անգամ Գյոփելը Ֆասելի փոխանցումից հետո հարվածեց ու գրավեց Սոֆինե Գևորգյանի պաշտպանած դարպասը։ Կազանջյան, Վերոնիկա Ասատրյան Անցավ մեկ մրցակցի Ասատրյանը, վտանգավոր է գոլ, հավասարեցնում է խաղի հաշիվը, կանանց Հայաստանի հավաքականը 2-2, Վերոնիկա Ասատրյանի հրաշալի անցումից և փոխանցումից հետո մեր թիմի երկրորդ գոլը Նարինե Դավթյանը խփեց, չհասավ գնդակին, Բիշոֆ Բերգերը Այնն է Դավթյանն էլ պարզեց ոտքը ու գրավեց մրցակցի դարպասը 2-2 դեռ ժամանակ կա և Հայաստանի հավաքականը իհարկե ավելին է պահանջելու այս խաղում։